Սիրում փոխելեն հայրենիքի համար, որի համար ոչինչ անել պետք չէ։ Գիտեք, եւ Լորեն Ղարաբաղցին է նաեւ ասում, հայրի համար պետություն ունենալը շատ քան հաճույք է։ Ես չեմ ուզում դրան հավատալ, ես չեմ ուզում հավատալ, որ իմ ժողովրդի անտարբերության ներքո այս վիժվածքը իսկապես ունիցի մեկին կստորագրի այդ հաստատուկտը եւ հայաց պետականությունը կավարտվի անկախ նրանից, թե ինչքան արուն ենք թափել, ինչքան քրտինք ենք տվել եւ քանի դար ենք հարակվել եւ պայքարել, որ հասնենք այսօր այստեղ։ Ես խոսքս փոխանցում եմ մշակույթի ներկայացուցիչ Շտիկին Վահանեին, որ ինձ համար սիմվոլ է, որտեղ նա չնայած տարիքին իր կարգավիճակին ամենօրյա պայքարի մեջ է, եւ ես շատ կկամենայի, որ նրա տեսակը դառնար օրինակելի։ Սիրելի ժողովուրդ, արդեն 5 տարի է մենք բողբերություն ենք ապրում։ Այս մահապետ Շավի իշխանությունը, այս գործակալները եկել են ծրագրով, եկել են ոչնչացնելու հայ ժողովրդին, երթողնել մեկ հայ այն էր թանգարանով։ Եվ մենք չքնաղ Հայաստանը ցանկանում են ամեն ձևով հասնել Թուրքիի, այն ինչ որ կատարում են 100 տարի առաջ։ Սակ եկան և համադրեցին ելիտ թուրքերի շարքը։ 5 տարի է ողբերգություն ենք տեսնում, այն պատերս նորդելի ունեցավ, դա պայմանավորված պատերազմներ։ Այն զոհերը, որ մենք ունեցանք մեր մատաղ երեխաների զոհեցին, դա պայմանավորված և սարքոպի սպանդ էր։ Մեր գերիներին սարքոպի ձևով սկսեցին գերի, և բոլորովին որևէ մեկը չի էլ հիշում, որ այնտեղ մեր զավակները տարապում են։ Այսպես չի կարող շարունակվել, սիրելի ժողովուրդ, մենք կորցնում ենք մեր սուրբ հայրենիքը։ Մեր արժանապատվությունը ոտատակտվեցին, մենք երբեք այսպես անարժանապատի դիճակում չէին եղել։ Կործանեցին հիմնահատակ, արմատախիլ արեցին մեր պետականությունը, մենք շեն երկիր ունեինք, մենք պետք է հասկանային, գնահատեինք այն, ինչ որ ունեինք, երկու պետություն ունեինք և շատ հրաշք բանակ ունեինք։ Այս բոլորը մենք չկարողացանք գնահատել և մենք ինքներս հասցեցինք մեզ այս ողբերգական վիճակին բերելով այս պատուհաս ազգանդանին։ Ես ուղղակի ուզում եմ խնդրել մեր ժողովրդին ուշքի կանգ բոլորս։ Դանք մենք մեր ճակատագիրը մենք ինքներս կերտենք, մեր ապագայի մասին մտածենք մեր հայրենիքը վերականգնելու համար, և մտածենք, որ մեր Արցախը, որ այդքան բոլորը սիրում էին, այսօր պիտի կանգնենք մեր Արցախի մեջքին, բայց դրա համար մենք շուտապույտ, ժամ առաջ պետք է հեռացնենք այս դավաճան իշխանությանը իր դավաճան ուսապարկերի հետ միասին, և չկասկածեք բոլորովին, մենք դա կարող ենք անել, որովհետև մեզ համար, մեր ժողովուրդը և մեր հայրենիքը շատ թանկ է։ Աստված թող մեզ բոլորի սոգմի, որպեսզի մենք կարողանանք հասնել մեր նպատակին։ Լավ եղեք բոլոր։ Իրանի Թեդիկին Գրանեի տեսակը և իրական ուսկական հայի տեսակը շատ լինեն։ Ես չգիտեմ մենք ոնք հասանք եստեղ, իհարկե գիտեմ, ես ասել եմ տարբեր առիթներով 30 տարի շարունակ իմ ժողովրդին դարձրեցին նախի, բայց միևնույն է, հայը միշտ զարթնում է, հայը միշտ հաղթում է և դա նորից կկնվելու է։ Գիտեք, այսօր մեր Արցախը, այն հողը, որի վրա թափվել է այդքան տղաների, մեր հայրերի, մեր եղբայրների արյունը, որը այլևս սրտավայր է, այս տականքը հանձնում է, և քանի դեռ կար գոռում էր Արցախը Հայաստանը, և վերջ հիմա ամենից առաջ դե գողը միշտ ինքն է առաջինը գոռում է, որ հիմա Արցախը Ադրբեջան է, և վերջ։ Եվ գիտեք, Արցախը եթե ընկավ, ապա Արցախցիներին սպասում է բռնակա, իսկ դրանից հետո իհարկե կհանձնվին Արցունիքը, քանի որ այս վիժվածքը երեք երբոր նախապատրաստում էր, որ ինքը այլևս դավաճան բառի չի վախենում, նշանակում է այն կարգի փաստաթուղթը ստորագրելու, որով հանձնելու են Արցունիքը։ Եվ հուսով եմ շատ լավ հասկանում եք, որ Սյունիքը կտրելու դեպքում ենք բոլորիս ինչ է սպասվում։ Ես ասեմ, որ ինձ համար ահռելի ցավ է այսօր Արցախի կորուստը և այն, որ ես չեմ կարողանում գնալ Արցախ, քանի որ իմ երեխան մինչև օրս ընդեղ է թաղված, չգիտեմ որտեղ են թաղել ադրբեջանցի շները, բայց գոնե Արցախ գնալով և այդ հողը գրկելով ես
կարծես թե գրկում էին երեխային եւ առնում էին կարոտոս։ Հիմա ես դրանից էլ եմ զրկված։ Ասեմ ավելի, ես այսօր ունեմ մտավախություն, որ անգամ այդ մեկ մասունքը, որ ամփոփված է այստեղ գերեզմանում, վաղը անգամ այդ գերեզմանը կպղծեն, եւ ես անգամ այդ մեկ մասունքը չեմ կարողանա պաշտպանել, չնայած պայքարում եմ ամեն օր, բայց տեսնում եմ, որ մի մեծ հատված մնում է անտարբեր։ Սիրելիներ, զգուշացեք, որ դուք չգաք ու չհասնեք իմ վիճակին, զգուշացեք, սա չեմ ասում չարախնդությամբ, սա ասում եմ ցավով։ Խոսքը փոխանցում եմ Տաթև Արցախցուն, ով ինքը ծագումով Արցախից է, այնտեղ փորձրել է իր տունը, ամեն բան, եւ հիմա նույնպես ամենօրյա ռեժիմով գտնվում է պայքարի հարձակում։ Տաթև Արցախ։ Լավ, գիտեք, Տաթևը կարծես այստեղ մոտ չէ, այդ ընթացքում եկավ։ Ոչ բարի օր վերևում գտնվող մարդկանց, և հայտնի է, որ ոչ բարով ժամանակներ առաջ շենքում թառած ապօրինաբար անասուններից մեկը արդեն թռել է։ Այստեղ տեսնում եք պաստառներ, որ այդ ոչ բարով եկածների շնորհիվ, ոչ բարով այդ անունները, տեղանունները այլևս մերը չէ, այլևս հայի ոտքը չէ այնտեղ, այլևս թուրքն է այնտեղ կիսակատարություններ անում, այլևս ուզում են դադիվարքից հայ եկեղեցականներին դուրս հանել, և մեր ոչ բարով իշխանությունները, երեք չգիտեմ ոնց ասեմ, վարչապետ կոչվածը ասում են, որ ես չեմ ավաճում, որ թուրքեր ասում, ես չեմ ավաճում, ասում են, որ ինձ դավաճան են ասում, այո, թուրքը բնականաբար չի ավաճելու, որ ինքը թուրք է, անասունը չի ավաճելու, որ ինքը անասուն է, որովհետև ինքը չի հասկանում, որ ինքը անասուն է, որովհետև մնաք տմարդի անասունները կարողանային այսքան տարվա մեր երազանքները, մեր տունը, մեր տեղը, մեր եղբայրների կյանքը կործանեն, խեղաթյուրեն ու հանգիստ ապրեն, ու հանգիստ ճպտալ, ու ռեխները բաց մանգալ Երևանի փողոցներում։ Ես չեմ կարող ոչ էմոցիոնալ խոսել, ես այն ինչ խոսում եմ, դա քաղաքականություն չի, դա նախկիններից եկած չի, ինչպես ասում է Նիկոլ Փաշինյան կոչվածը, ես ապրել եմ իմ կյանքում, ես է ցավը կրել եմ իմ վրա, ու չեմ ուզում այլևս ոչ մի հայ դա կրի, ես չեմ ուզում ոչ մի հայի աչքեր տեսնի այն ամեն ինչ բերնման մարդիկ են տեսել, ես չեմ ուզում որևէ մեկի եղբայրը նորից ծովի և իր խրամատը ուղղակի առած Կրակոցի տակ թուրքին, ոնց որ այդ անասուններ արեց, կրկնում եմ, դուք անասուններ եք, դուք պիտի անգերեզման մնաք, եթե այդ տղաները գերեզման ունեն ու պատվով ենք մենք գնում նրանց գերեզման, դուք ձեր լակոտները պիտի անգերեզման մնան, անգերեզման, պիտի սատկեք ու անգերեզման մնան։ Հոմար, ես հողը, Արցախի հողը, որ ամեն սանտիմետրը ներկված ամեն զավակների առավ, ասեմ նաև ավելին, գիտեք մինչ օրս ունենք ահրելի քանակի անհետ կորածներ, և իհարկե մեր գերեվարված տղաները Բաքվի բանտերում, ես չգիտեմ այդ երեխաները ոնց են գոյատևում, բայց եթե իրենք ինձ լսում են, տղեր, մենք ձեր հետ ենք, ես աղոթում եմ ձեր համար ամեն օր, ես մի քանի օր առաջ հանդիպեցի երեք անհետ կորածների մայրիկների հետ, և գիտեք այդ կանանց ըստ էության վախեցրել էին և համոզել էին, որ եթե իրենք դուրս մնան, հնարավոր է, որ իրենց տղաները Բաքվի բանտերում են և հետևաբար նրանց չեն վնասի։
Եվ իհարկե ես վստահ եմ, որ դա խաբեություն է, իհարկե Աստված է, որ այդ երեխաները ողջ լինեն, բայց լրելով մենք դրան չենք կարող օգնել, ճիշտ հակառակը, նրանց անունները պետք է հայտնի լինեն, մենք ժողովրդով բոլորովս պետք է հատ առ հատ, անուն առ անուն, իմանանք են մարդկանց, ովքեր իրենց կյանքը զոհեցին, որ մենք այսօր ապրենք, դա այն մինիմումն է, որ մենք կարող ենք անել, բայց նորից կան այսօր որոշ շնացիններ, որոնց համար այդ անունն էլ ոչինչի նշանակում, ցավոք սրտի, ես խոսքը փոխանցում եմ Արցախյան 44-օրյա պատերազմում զոհված Հայաստան մայրիկին, ով Շուշիից է, և նա կորցրել է իր որդուն, Հովիկին, Թևանիկին, փոխանցում եմ Հայաստան մայրիկին. Բարի եմ իմ հաջողում, ես եկել եմ ինձ կորցրել եմ իմ գանձին, իմ արևին, 5 ամիս շրջափակման մեջ ենք մնացել, դուրս չես գալում, այ թուրքի լագոն. Ես խնդրում եմ իմ հայ ժողովուրդ, դուրս եկեք, Արցախի ժողովուրդ, գնալու ճանապարհ ես չունեմ, 5 ամիս մնացել եմ, բարձով եմ ապրում, ես պայքարելու եմ մինչև վերջ, իմ հովոյի սարունի համար, նույնը դուք սով ինչ չունի, ծախեցիք, Արցախը ծախեցիք, իմ դուրը փակ եմ մնացել Արցախում, Ստեփանակերտում, Շուշին կորցրել եմ, տղայիս կորցրել եմ, տունս կորցնում եմ Ստեփանակերտում, ես եկել եմ իմ տղայիս երկրորդ տարին և մնացել եմ Երևանում, ես քեզ ասել եմ, ես գալու եմ քո ամառանոցում ապրեմ իմ Շուշիի քարի տակի ժողովրդի հետ, ճանապարհը բաց եք, դուրս եք մեր դիմացը, մենք անզեն մարդիկ ենք, ես 4 ամիսից հետո էլ ճարեի մորդիին, իրան հարսանիքի օրը ինքը զոհվում է, դուք ոնց եք ասում գնացեք թուրքի հետ ապրեք, ոնց ապրեք թուրքի հետ, թուրքը մորդում է մեր զոհված զինվորներին, ես մենակ իմ տղայիս համար չեմ խոսում, ոնց թուրքի հետ մենք ապրենք, ոնց հասնենք Տամոշնիով, քո ընտանիքի հետ ինչի գնա մենք կգանք, այ փողոցից եկած իշխանություն, դու ամեն ինչ խոստացար, խիչը կատարեցիր, մենք ասում ենք ոչինչ ապրելու ենք, բայց ոնց ապրի, ես չեմ ուզում Եռաբլուրը մեզանա, ես չեմ ուզում իմ Արցախը կորցնեմ, իմ տան լույսը անջատվել է, քո լույսն էլ անջատվի, մեջ մեկը չի հասկանում մեր ապրելը, մեր ցավը, ոնց եք դուք քնում, այ անասուններ, ես իմ որդուն եմ ուզում, իմ որդուն տայք է, Սերջանիկ մայր է, թուրքի հետ եք դուք ուզում ապրեք, գնացեք ապրեք, ինչ եք ուզում մեզանից, ես իմ որդուն էի ուզում, չկա հիմա ուզում եմ քեզ ընկերին, ինչի ներկեպ խոսան, մայր եմ, որդու գորյուս մար եմ, ինչի ներկեպ խոսան, նայնք ինչը լինելու մեր Արցախը, մեր վիճակը, եթ դու գնա քո բարեկամների հետ խոսա, մենք քո ետևից գնանք մեր տունը, իմ դուրը փակ է մնացել, ինչ ասեմ ժողովուրդ, ոտքի կանգնեք, խնդրում եմ ձեզանից, իմ հովիկը չկա, ես եմ իրան տեղը, ես 2 տարի դու չեմ եք է տնից, չարացել եմ, մի գուծ եմ թուրքի փողերով լեպում եք դու, ոստիկաններ խիեք կանգը, մենք ոչի պաց են չենք ասում, մենք բոլորս որտը գորուս մայրեր ենք, խիեք պաշկը պաշպանում դրած, ես ասկեց ծավը չեի զգում, չեի պատկերացնում, որ ես որդի եմ կորցնելու, նույնը ձեզ են սպասում, չեմ ծանգանում, բայց նույնը ձեզ են սպասում, ես իմ տղայից երեսն են չեմ տեսել, դու քո իմ տղակում ոլագոտը, իմ տղի ոտքի չապ էր բոյան, բայց ես իմ հովոյին չեմ տեսել, չգիտեմ այն դեղի չեղ է, Եռաբլուրը ես տուն չունիմ, Եռաբլուրը
բոլորում մի փոքրիկ տոն ունեմ, դուրս արի, ի՞նչ ես գալիս, մարդ չես, տղամարդ չես, դուրս արի, մենք ի՞նչ ենք անելու ձեզ, նա տղամարդ չէ, կամ գինը, գինը, էն էրատոն, էրատոն, ես փողոցի լեքսիկոն չեմ օգտագործում, իմ տղայիս հանուն նրա անուն է, էն էրատոն, դու ո՞նց ես ասում, երջանիկ մայր չկա, երջանիկ մայր եմ ես եղել, ամենի չով, դու ինձ ես օրը քցեցին, գնացել ես դու Ղարաբաղի չես արել, ոչ մի բան, անարակ, մենք 5000 որդիներ են կորցրել, ո՞նց եք դուք այրուն եք քկում, դուք ջրի տեղը այրուն եք խմում, Շուշի մուղամ ես հրավիրում, բե գնա եկելը քու բարեկամը, գնա անցակ էդը բաս մենք գնանք մեր տունը, ես ոչ իմ բան ձեզանին չեմ ուզում, 11 դասալի, 1000 դասալի, քոք ամուսինն է դասալի, ամեր, այո, մեր որդիները մեր հանուն հողի համար, մեր դու կաբրում եք մեր որդիների շնորիվ, վիժվասք, դուսի եք, ես քեզ ասել եմ, չէ, եկ խոսանք, եկ հանդիպիք նայինք, այդ որտեղից գիտես, դուք չգիտեք մենք մեր որտեղորուս ծնողները ոնց են ապրում, մենք ամեն օր Եռաբլուրից ես ինքս իմ տեղն եմ խոսում, Եռաբլուրից դու չեմ գալիս, ես հնը ոչինչ, մի սարդ նկար եմ պաչում, բայց դու հետ էլ չունենաս, պաչես, ինչ ասեմ ժողովուրդ, ինչ էլ ասենք իկը մեկ էլ ասում է, ես չեմ նեղանում, իս թուրկ են ասում, համապ խմվենք, ես խնդրում եմ ձեզանից, մեր էլ համիկ մեր ժողովուրդի չատ ոստիկաները, եթե դու ասել ես դու խոբ սայեք ու դու խոբ հայրենիկը, այ ոչինչ ու ջուր, ես իմ հարազատներից էլ եմ նեղացել քո պատճառով, ոչ խար, ես որդի եմ կորցրել, շնորհակալ եմ, կասմապահկան իրար վիճակ, գիտեք ասում են նորից, մինչև քեզ չլինի, ամուսությամբ չես հասկանա, ես ցավը, ես ասում եմ, որևէ մեկին չեմ ցանկանա, որ ինքը ապրեն, ինչ-որ մեկ եք ապրում ամեն օր ասեն գրեթե 3 տարի, 3 տարվա դժոխք, և դա չի ավարտվում, և ասում եմ, այս վիժվածների ասեն թևավոր դարձած խոսքերը, որ ձեր երեխաները զոհվել են հանում ոչինչի, որ կարող է լինել նույն իրավիճակը, բայց առանց զոհերի, դա գիտեք ծաղրել չի, ես ասում սրանք արնախում տախանքներ են, վամպիրներ, որոնք նաև հաջուք ես տանում մորթելուց և սպանելուց և այդ արունը զորում են նրանց բերաններից, դա դաջված է նրանց զեմքերի, նրանց արնախում աչկերում, գիտեք սրանք ամեն օր խոսում են 3 նորից տականքը անդրադարձավ խաղաղության պայմանագրին, որը նա ուզում է սննդյան օրվա արդիվ անպայման ստորագրել, որպեսի ինքն էլ դառնա թուրքական օրացույցում, այսպես ասված հիշվող անուն, մենք գիտենք թուրքական սիմվոլիզմը, մենք գիտենք, որ բոլոր Շուշիի հանձնումից սկսած և մնացած բոլոր իրադարձությունները դրանք հատուկ ամսաթվերի հետ էին պայմանավորված, հիմա այս վիժվածքը ուզում է հունիսի 1-ը մտցնի թուրքական օրացույց, որպեսի որպես թուրք ազգի հերոս իրեն միշտ հիշեն, ես ուզում եմ ասել տականք, դու որ խոսում ես խաղաղության դարաշրջանի մասին, հիշում ես մեր կին զինվորներին մասնատված, հիշում ես մեր գնդակահարված տղաներին, հիշում ես թե ոչ տարակ պարկերով մեր երեխաների մասունքները որպես աղտ շպրտեցիք, հիշում ես պայկայի մեքենաները, դուք անիծված եք հավեր սերնդեսերում և դուք բանտերում եք պտելու, մինչև մայիսի վերջ ասեմ, դու հունիսի մեկին հայտնվելու ես բանտում,